Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Մի քանի կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել, սկսենք մեր խնդիրներից, հետո այն իրադարձությունը, որը կարող է ազդեցություն ունենալ նաև այդպես մեր քաղաքական կամ արտաքին քաղաքական մթնոլորտի վրա. Նախ ուզում եմ հարցնել, Հայաստանն ու Ադրբեջանը սահմանազատման են պատրաստվում, թե պատերազմի ի վերջո? Ես կարծում եմ, որ տարբերակներից եւ որևէ մեկը չեն կարող բացառել. Ընդ որում պատերազմական գործողությունների սանձազերծումը տեղային ինչ-որ մի հատվածում կարող է խթան դառնալ նաև սահմանազատման գործընթացը առաջ մղելու համար, այսինքն այստեղ մենք պետք է դիտարկենք բոլոր հնարավորությունները, բայց երկրի իշխանությունների թիմ եք պարտականությունն է այդ սահմանազատումը իրականացնել ոչ միայն առանց լրաց ճիշտ տարածքային կորուստների, այլև եղած տարածքային կորուստները Հայաստանի Հանրապետության սահմաններում այդ տարածքային կորուստները վերականգնելու միջոցով։ Ինչու չեն աշխատում Ադրբեջանին զսպող հայտարարությունները կամ անգամ միջոցառումները։ Դե հավանաբար նման հստակ նպատակ չկա դրված Ադրբեջանին զսպելու ոչ միայն հայտարարությունների, այլև կոնկրետ ինչ-որ ավելի ազդեցիկ միջոցների կիրառման։ Եթե զսպումը մնում է զուտ հայտարարությունների մակարդակում, ապա Ադրբեջանը եւ իրեն սատարող այլ պետությունները եւ ուժերը կարող են անտեսել այդ հայտարարությունները, մի կողմից կստացի, որ հայտարարություն անողները կարծես թե մտահոգ են, մյուս կողմից ստացվում է, որ այդ հայտարարությունները խոսքերից բացի որևէ այլ բան չեն նախատեսում Ադրբեջանը զսպելու համար։ Ես երկու այդ բնույթի հայտարարություն եմ առանձնացրել այսօր մեր հանդիպման համար։ Մեկը՝ Եվրամիության հատուկ ներկայացուցիչը ասում է, Հայաստանի հասցեին ադրբեջանական լրատվամիջոցների սպառնալիքներն անընդունելի են և սահմանազատման ու սահմանագծման համար անհրաժեշտ է իրական աշխատանք, որ տարածքային վեճերը պետք է լուծվեն խաղաղ ճանապարհով։ Ձեր նշած շարքից է այս հայտարարությունը։ Ես կարծում եմ, որ այո, մանավանդ որ այն ուղղված է ըստ ցիտատի ուղղված է ադրբեջանական լրատվամիջոցներին, որոնք ինչպես հայտնի վերահսկվում են ադրբեջանական իշխանությունների առանց բացառության կողմից, բոլորն առանց բացառության։ Հետևաբար մենք տեսնում ենք, որ այստեղ հասցեատերը կեղծ է։ Եվ այդ առումով հավանաբար ոչ թե պետք է նման կշտամբանքները ուղղվեն ադրբեջանական լրատվամիջոցներին, այլ քաղաքականությունը իրականում մշակող եւ իրականացնող ուրեմն կառույցներին ադրբեջանի նախագահի գլխավորությամբ։ Մենք հույս ունենք, որ այն խնդիրները, որ առաջացել են երկխոսության ու փոխադարձ ըմբռնման հիման վրա կլուծվեն։ Պատերազմը երբեք ոչ մի հարցի լուծում չի եղել։ Պատերազմի արդյունքը լինում է անվտանգության խաթարումն ու ամեն ինչի փլուզումը, ասա Իրանյան կողմի պաշտոնական հայտարարություն։ Իրանը իսկապես զգայուն է տարածաշրջանում ընթացող գործընթացների համատեքստում, բայց այնպես չէ, որ պատերազմը երբևէ հարցի լուծում չի տալիս։ Ի վերջո պատերազմները նոր իրավիճակ ձևավորող գործոններ են, և պատերազմների արդյունքում նաև ձևավորվում է նոր ռազմաքաղաքական բալանս, որը ի վերջո ստանում է իրավական ձևակերպում։ Այսինքն այդ տեսանկյունից մեզ էլ տարիներ շարունակ ասում էին, որ արցախյան խնդիրը պատերազմով հնարավոր չէ լուծել, և մենք նաև ադրբեջանական կողմի հետ ռուսական միջնորդությամբ 94 թվականին անժամկետ զինադադար էինք ընկել, որը չէր նախատեսում պատերազմի միջոցով որևէ հարցի լուծում։ Բայց ի վերջո Ադրբեջանը ոչ միայն գնաց պատերազմական ճանապարհով հարցի լուծման
Այլև համոզես նրանց, ովքեր դեմ են պատմում։ Այլև ստացավ այն մարդկանց այն կառույցների և պետությունների սատարում, ովքեր մեզ անընդհատ մեր ականջը լցնում էին այս կարգի խոստումներով, ասեմ, պնդումներով, ասեմ, ձևակերպումներով, ասեմ, որոնք ի վերջո անհիմն դուրս եկան։ Մոսկովյան ահաբեկչությունը նոր խառնաշփոթ է ստեղծում այս Ես կարծում եմ, որ մոսկովյան ահաբեկչությունը խոշոր խաղացողների միջև հաշիվներ պարզելու միջոց էր, ընդվորը մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգների դաշնակիցները պատմում են, որ այս ահաբեկչության կազմակերպիչները իգիլն էր, ռուսական կողմը վստահ է, որ Ուկրաինան էր, բայց այստեղ հնարավոր են նաև այլ տարբերակներ, ասենք օրինակի համար, նման ահաբեկչության հետ կապված որոշակի քաղաքական դիվիդենդներ կարող էր ստանալ օրինակ Իսրայելը, այն առումով, որ Իսրայելը Համասի կողմից նախաձեռնած ահաբեկչության զոհեր և անուղակիորեն իգիլի գործոնը շրջանառելով կարող էր Ռուսաստանին հիշեցնել, թե ինչ բան է ահաբեկչությունը, հատկապես քաղաքական բնույթի ահաբեկչությունը, և նաև Գազայի հատվածում այսօր ընթացող իրադարձությունների նկատմամբ Ռուսաստանի համար նոր մտնելոր ձևավոր էր, այսինքն եթե Ռուսաստանը ընդուներ իգիլի արկայությունը, նա կարող էր այս հակամարտության համատեքստում ստիպված լինել հակաահաբեկչական բնույթի հայտարարություններ անել, որոնք կվնասեին, ասենք թե, Գազայի և առհասարակ Արաբ-Պաղեստինի շահերին և նպատակներին, այսինքն այս առումով կարող էր քաղաքական տեսանկյունից Ռուսաստանի համար ավելի նպատակահարմար լինել սլանքները ուղղել դեպի Ուկրաինա, որը հիմա հենց դա էլ տեղի է ունենում։ Ես հենց այդ պատճառով էլ այս օրինակը բերեցի, այսինքն ամենևին կարող է կապ չունենալ, թե որն է իրականությունը, կողմերը առաջ են մղում իրենց քաղաքական օրակարգը։ Դե տեսեք, ամերիկացիներն ասում են, մենք ձեզ զգուշացրեցինք, որ այդպիսի բան նախապատրաստվում է, դա մենք հետո, հիմա արդեն ռուսական կողմից հայտարարություններ են հնչում, որ այնուամենայնիվ ուկրաինական ձեռագիրը այստեղ գոյություն ունի, դա ձեր նշածն է, հենց որ պետք է ահաբեկչության հետևում տեսնել ցանկալի, այսպես ասած, դեմքեր, տրվում է Միացյալ Նահանգների, Բրիտանիայի, Ուկրաինայի անուններ, այսինքն մենք իրականությունից հեռանում ենք ահաբեկչության, բուն։ Դե իրական մասնակիցները և շահառուները և տուժածները այլ քաղաքական օրակարգի համատեքստում կարող են դիտարկել այս ահաբեկչությունը, և անգամ հետաքննությունը, որ կարող է իրականացվել, կարող է ունենալ նաև քաղաքական ենթատեքստ և ուղղորդել այն դեպի այն թիրախները, որոնք քաղաքական առումով այս պահին նախընտրելի են, այսինքն այն պայքարը, որ ընթանում է ճամբարների միջև, ընթանում է նաև այս կարգի գործիքակազմի կիրառմամբ, բայց առանց այդ պայքարի իրական աստառը հանրությանը ներկայացնելու, այսինքն միգուցե իրենք շատ լավ հասկանում են, ով ինչ է արել և ինչ նպատակով, միմյանց են ինչ-որ բաներ հասկացնում, բայց հասարակությունը չպետք է իրազեկված լինի, որտեվ հրապարակայնորեն մասնակիցներից յուրաքանչյուրը առաջ է մղում իր քաղաքական օրակարգը և նախասիրությունները, թիրախավորելով շատ կոնկրետ թիրախներ։ Զոհերի գնով այն ամենայնիվ, մեծաքանակ։ Սովորաբար, այո, երեխաներ, կանայք, մեղ մարդիկ։ Այո։ Ինչ է ուշում Տավուշի գյուղերի շուրջ վեճը ձեզ։ Եթե խոսքը գնում է մեր ներքին,
ներհասարակական, ներհայաստանյան բանավեճի մասին։ Դա ծնվել է արտաքին պահանջից, եթե ճիշտ եմ ձևակերպել։ Բայց այդ արտաքին պահանջը մենք չենք լսել արտաքին պահանջատերերից չակերտավոր։ Այդ պահանջը միջնորդավորված մեզ ներկայացնում է Հայաստանի իշխանությունը։ Եվ այստեղ շատ կարևոր մի խնդիր կա։ Հասկանալի է, Հայաստանի իշխանությունը արդեն իսկ իր համար ծրագրել է, որ Հայաստանի Հանրապետությունը նախկին խորհրդային Հայաստանի տարածքով է հայ ժողովրդի միակ պետական միավորը։ Բայց երբ խոսում են ինչ-ինչ տարածքային զիջումների մասին, չի խոսվում, որ այդ տարածքային զիջումները նախատեսում են փոխհամաձայնություն։ Այսինքն հասկացանք, ինչ որ տարածքներ պետք է ըստ այս իշխանության այն տարածքները, որ չեն համարում Հայաստանի Հանրապետության տարածք, պետք է փոխանցվի Ադրբեջանի վերահսկողության տակ անցնի։ Բայց Ադրբեջանի հետ այս հատվածում սահմանազատումը ադրբեջանական իշխանությունները հաստատելու են, թե ոչ։ Եվ եթե հաստատվելու է, այդ մասին որևէ խոսք առայժմ չկա, այսինքն դա հաստատվելու է ինչ որ քարտեզների հիման վրա, այսինքն դրա տակ պետք է օբյեկտիվ նյութ լինի։ Մենք դրա մասին տեղեկություն չունենք որպես հանրություն, որպես հասարակություն։ Ոչ էլ տեղեկություն ունենք, քարտեզ ընտրել են կողմերը։ Այսինքն դե ասածը հենց դա է, այսինքն մեր կապարանոց հայտարարվում է, որ ինչ որ տարածքներ պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Դե դատելով գործող իշխանության եւ հատկապես վարչապետ Փաշինյանի հրապարակային ելույթներին եւ իր առավել աչքի ընկնող ուրեմն աջակիցների իշխանական ելույթներից ելնելով, մենք տեսնում ենք, որ նրանք ասում են, որ մենք ամեն գնով պետք է կանխենք պատերազմի հավանականությունը, այսինքն դա նշանակում է նաեւ, որ իրենց կողմից հրճակված խաղաղության օրակարգը իրենք պետք է հաստատեն անկախ նրանց, Ադրբեջանը այդ առումով ևս պատրաստ է այդ օրակարգի գործնական բաղադրյալներին հավանություն տալ եւ հավասարապես մասնակցել իր կողմից իր համաձայնությունը պաշտոնապես ներկայացնելով եւ հավաստելով, եւ ասենք սա դիտարկել, որում երկու կողմերից էլ դա, եթե պետք է դիտարկվի որպես ինչ որ սահմանազատման, սահմանագծման փուլ, ապա այդ փուլը ինչպիսին էլ որ դառնա գործնականում, այդպիսի շարունակություն էլ կունենա սահմանի մնացյալ հատվածների համար։ Եվ սա սկզբունքային հարց է, որը բաց է մնում, որը պարզաբանված չէ, եւ մենք ունենք ընդհանրապես վարչապետ Փաշինյանի պահանջն ուված հասարակությանը, տեղի բնակչությանը եւ իր կողմից հնչեցված պատերազմի սպառնալիքը, եթե այս պայմանները չկատարվեն։